Աբովյան քաղաքի բնապահպանական բալանսը խախտված է, ահազանգում են բնակիչները։ Արձագանքելով բնակիչների մտահոգությանը, Civil Voice հասարակական կազմակերպությունը Աբովյանի քաղաքապետարանում հանդիպեց համայնքի ղեկավարի և բնակիչների հետ։ Խնդիրը անվադողերի վերամշակմամբ զբաղվող ԱՄՍԿ ընկերության հետ է, որի գործունեության ընթացքում առաջացած գարշահոտությունը և ծուխն ու մուրը ներկաների պնդմամբ ոչ միայն տհաճ է, այլև վտանգավոր առողջության համար։ Հենց որ այդ ասկսում եմ վառելը, մերս ընդեղա ուշա գնացելում, ես ընդեղ մի անգամ տղաս տեսելա, որ տենց ուզում էր հրացանը վերցնել, իրը հրացանը վերցնել, գնար, որ դրանց կոտոր էր, 10 անգամ ասել ենք, այ մարդ, մեռնում ենք էլ, ինչի եք դες բանանում։ Որ ասում են լվացքի վրա է նստում, ինչ անում, նույնն էլ, նա շնչուղիներով նստում է թոքերի մեջ, ի՞նչ նշանակություն ունի, այսօր դու չես տենու քո թոքերի վրա ինչ է, ոնց է նստել, բայց այդ շորի վրա որ նստում է, դու շնչում ես գնում ա թոքերի մեջ։ Ես այդ մարդկանց բացադրել եմ, տղեք, անհնարին է։ Սենց շարունակել, չի կարելի, ժողովուրդ ազգաբնակությունը, տարեց մարդիկ եկել էին, ասում է, այ բալիկ ջան, մեկ խեղտվեք, մեկ մեռնելու եք ստեղ։ Ընկերությունը հիմնվել է 2014 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության 667-ա որոշմամբ, ԱՄՍԿ-ին տրվել է վտանգավոր թափոնների վերամշակման լիցենզիա, սակայն բնակիչների շարունակական բողոքների շնորհիվ մոտ 1 տարի առաջ բնապահպան փորձագետները տարածքում նմուշառիչներ տեղադրեցին, որոնք արձանագրեցին, որ ընկերության գործունեությունն անվտանգ է բնակիչների համար։ Էլի դաչիկի մասին է խոսքը, ինչ դաչիկի ես եմ, բերել են էկոլոգիայից մի հատ տարեց մարդու, անպատվեցի այդ մարդուն, ասի այս սրիկա, դու ինչի համար ես եկել իմ կյանքին վտանգ սպառնում, ասի քո գրպանը հեսա մի քանի կոպեկ կդնեմ, երևում էր, տեսքից երևում էր, դու վիրա ասի այո, ես ցանկացած մարդու կվիրավորեմ, որ իմ անձը ոտնահարում է։ Համայնքի ղեկավար Վահագն Գևորքյանը ևս դիմել է բնապահպանության նախարարություն։ Պատասխանում ասվում է, արտանետումները թույլատրելի նորմերի սահմանում է։ Որպես այլընտրանքային լուծում, համայնքապետը ԱՄՍԿ-ին առաջարկել է տեղափոխվել քաղաքի ծայրամասային հատված։ Առաջարկը չի ընդունվել։ Արտանետումներից ֆիզիկի կա նաև ինչ-որ սև մուր, որը որ նստում է, այսինքն բացի մուրը կա ինչ-որ տենց հեղուկատիպ, ինչ-որ տենց, չէ, բացի հոտը, ինքը ինչ-որ տենց լականերով, այսինքն ընդհանուր մեքենաների վրա է նստում, այդ տարածքում գտնվող շենք-շինությունների, բուսականության վրա, լվացքների վրա, լավ, եթե նույնիսկ մի պահ վերցնենք, որ իրականում այդ արտադրության արդյունքում, այսինքն մարդու առողջությանը շրջակա միջավայրին, բուսականությանը կամ չգիտեմ կենդանական աշխարհին ոչ մի վտանգ չի սպառվում, մենակ այն խնդիրը, որ մենք ունենք գարշահոտություն, որը որ դիսկոմֆորտ է ստեղծում Աբովյանցուն, Աբովյանի հետ շրջակա միջ, այսինքն շրջակայքում ապրող բնակցյանը, դա արդեն խնդիր է։ Իդեպ գործարանի տարածքի մոտ գտնվում է նաև Հանրապետական հակատուպերկուլոզային դիսպանզերը։ Դժգոհություն են հայտնում նաև մոտակայքում գտնվող բենզալցակայանի աշխատակիցները։ Աշխատանքի ժամանակ մուր են կրնում, հոտը առնում, ուժեղ բոլոր աշխատողներն էլ ճնշված են, խեղտվում են այդ հոտից, մրոտվում են։ Երկու ժամ շամպունով չեմ կարող։ Եսի մեր թոքերի վրա է, ասեմ ձեզ, ընկերներ։ Հիմա 10 անգամ բրտեմ, մեկը հուշեր գալու, եսի պիտի մի 5 օր լվացնեմ, որ դուրս գա։ Civil Voice-ը եղավ նաև արտադրամասի տարածքում, սկզբում հնարավոր չեղավ կապ հաստատել ընկերության ներկայացուցիչների հետ։ Ավելի ուշ ընկերության փոխտնօրեն Դավիթ Քարամյանը տեղեկացրեց, որ բնակիչների դժգոհությունների մասին տեղեկություն չունեն, սակայն պատրաստակամ են առաջիկայում կազմակերպել հանրային լսումներ։ Civil Voice հասարակական կազմակերպությունը հետևողական կլինի բնակիչների բարձրաձայնած խնդրի վերաբերյալ և իր փորձագետների օգնությամբ կփորձի պարզել, թե որքանով է արտանետումները թույլատրելի նորմերի սահմաններում։